խանեք ձայնը հիմա հասանելի է, թե ոչ, որտեվ պարզվեց, որ այդպիսի խոտան էր տեխնիկական և ձայնը վեղ չէր հասնում։ Դուք լսում եք ինձ։ Լսում եք ինձ։ Այո։ Երևի մենք նորից սկսենք, հա, որովհետև քանի որ հասանելի չէր։ Ողջունում եմ բոլորիդ։ Ուրախ եմ մեր հանդիպումից, որովհետև այն մեր ուղիղ եթերները հետաքրքիր է անցնում, մենք ունենում ենք հետաքրքիր հարցեր, այսօր էլ կփորձեմ պատասխանել մեր հարցերին։ Դուք երևի նա դիտել եք մեր տեսանյութը, որ նվիրված է ցեղասպանությանը և Էրդողանի կոչի պատասխանին, որտեղ այսօր ավելի խոսենք մեր մասին, մեր հոգեբանական գծերի մասին, և կփնտրենք ուղիներ, ինչպես ազատվել, և կարելի ազատվել դրանից, որտեղ դրանք բավականին բարդ ու դժվար են։ Սկսած 2015 թվականից մինչև 21 թվական, ապրիլի 24-ին իմ Facebook-ան էջում ես խոսում էի մեր ազգային մտածելակերպի որոշ բարդությունների մասին, որպեսի տեղյակ պայեմ և ինչ որտեղ տեղ հասցնեմ այն խնդիրները, որոնք մեզ հետ կապված են և որոնք ցավոք սրտի և պատճառ են հանդիսանում շատ անլուծելի հարցերի, որի առաջ մենք այսօր կանգնում ենք։ Բայց ինչպես ցույց տվեց ժամանակը, քանի որ այդ խնդիրները մենք չենք ուսումնասիրել, խորագույն անալիզ չենք կարել, և հասել ենք այն օրվան, ինչի մեջ գտնվում ենք այսօր, և ունենք այն, ինչը մենք ունենք։ Ապրիլի 24. Երևի այսօր միակ օրն է, երբ մենք միաբանվում ենք, դառնում ենք միասնականաց և մտածում մի ուղությամբ, ինչ է, խոսում է մեր վեբ բարձր ազգային ինքնագիտակցությունը, իհարկե ոչ։ Այսօր մենք միավորվում ենք մեր հոգու ջարդող ցավերը, արնասող վերքերը, որոնք ցեղասպանությունից հետո դեռևս ապաքինված չեն։ Մենք դեռ չենք վերապրել ցեղասպանության զոհերի հետ կապված մեր սուկնովիշտը, որը կապված է թուրքերի կողմից ցեղասպանության շրջման հետ։ Այո, մենք հիշում ենք, պահանջում ենք արդարություն։ Թվացյալ ազգային ինքնագիտակցությունը ճեղքվում է ապրիլի 25-ից, սկիզբ տալով նոր գիտակցությունների, կուսակցական, խմբային, անհատական, կլանային, թաղային, գողական, օլիգարխային, փողոցային, մարզային, գեներալային, խնամի բարեկամական, որն էլ ազգը տրոհում է առանձին մասնիկների մինչև մյուս ապրիլի 24-ը։ Տրոհումը տեղի ունենում, երբ չկան իրական ազնիվ ճշմարիտ վեգ գաղափարներ։ Դե ամեն ինչ քողարկված է սուտ շինծու մոլուկցքային քսակային հոգեբանության վրա։ Երևի այսօրը, երբ միասնական ենք մեր ցավի մեջ, պիտի խոսենք մեր մասին, քանի որ մնացած օրերը փակված ենք խավարի տիղի մեջ տեսնելով մեր ներքին թշնամուն։ Սկսեք, խոսքը գնում է ներքին թշնամուն։ Ուղղակի ասեմ, նաև այդ մութ տարիներին, երբ որ հենց ապրիլի 24-ին էր, արհերուստանկերությունն էր, մի եթեր տվեց և նմանատիպ հարցերի մասին ես խոսեցի և շատ անսովոր էր։ Եվ ինչու եմ ես այդ օրերին և այսօր խոսում այդ մասին, որովհետև այդ օրերին մենք ինչ-որտեղ միաբանված ենք և պիտի խոսենք մեր մասին, քանի որ շատ անգամ տեսեք հաճելի չի լինում խոսել, բայց մինչև մենք չտեսնենք մեր իրական պատկերը,
ուսումնասիրենք, մենք չենք կարող դուրս գալ։ Եվ հետ սա է պատճառը, որից մենք մոտ առաջանում են խնդիրներ։ Այստեղ ես խոսեցի ներքին ճշնամու մասին։ Իսկ ինչ ներքին ճշնամի է։ Խելամիտ լինել մեր ազգի պատմությանը եւ ուշադիր լինել գլխավոր պատճառի մեջ, որ ավերում է մեզ առավել, քան արտաքին ճշնամիները։ Հովանես Կաթողիկոս 15-րդ դար։ Կաթողիկոսը ավելի մանրամասը ներկայացնում է այն բոլոր երևույթները, որոնցից առաջանում է մեր ներքին ճշտամին։ Երկպառակություն, գլխավոր եւ ընդհանուրն է մեր ազգում, անմիաբանություն, նախանց, չարամտություն։ Երկպառակության արմատը նախանձն է։ Բանսարկություն, քսություն, մատնություն, դավաճանություն ու նենգություն։ Ըմբոստություն, որ հպարտության թերությունն է։ Կարճամտություն, որ երկայնամտության թերությունն է։ Մանկակրտության թերություններ, անզուսպ, անկիրտ ինքնագլուխ երեխան դառնում է կամապաշտ։ Երևի շատերդ միգուցե հետևելով լսել եք, սա եւ շատերդ չգիտեք այդ մասին։ Բայց այս թեման եւ այս բովանդակությունը պարբերաբար մեր մեծերի կողմից միշտ էլ մեզ հիշեցվել է։ Ուղղակի ի՞նչն է պատճառը, մենք չենք ուզեցել տեսնել, լսել։ Ես կարող եմ ինչ-որ տեղ բացատրել, որովհետեւ երբ որ լինում են նրան երևույթներ եւ շատ հարցեր մեր ենթագիտակցական աշխարհի մեջ է, մենք այդ ժամանակ խուսափում ենք, չենք ուզում տեսնել դրա մասին խոսել։ Սիրելիներս, բայց եթե մենք չտեսնենք, չխոսենք, միասին չքննարկենք եւ չփնտրենք դրանից ազատվելու ուղիները, ինչպես կարող ենք ազատագրվել այս ամենից։ Դրա համար պիտի խոսենք եւ այո, այս օրերը հենց այս թեմաներով մեր իրականության մեջ, որպեսի դուրս գանք։ Այսօր ես ավելի շատ տեսեք, որ ներկայացնում եմ մեր մեծերի ասացները, որ տեսնեք, որ այդ ցավի մասին խոսել են, բայց մենք անալիզ չենք արել, ուշադրություն չենք դարձրել, չենք հետևել, լուրջ չենք վերաբերել։ Կարճ ասեմ, մենք թե դրսից, թե ներսից քանդեցինք մեր երկիրը, գլխավորապես մենք եմ ասում, ու սրա մեջ է ճշմարտությունը։ Իսկան աղետների ու պարտությունների մեջ ոչ մի մեղավոր չերևաց, ոչ ոք պատասխան չտվեց, ոչ ոք պատասխանատվության չկանչվեց։ Սա մեծ մանաստեղծ Հովհաննես Թումանյանը, որ մոտապես 100 տարի առաջ է գրել։ Մեր ժողովրդի գլուխը, որ հաստ է, իրա իրավունքն ու պարտականությունները չի ճանաչում, լավն ու վատը չի հասկանում, սուտը ճշմարիտի տեղ է դնում, ճշմարիտը սուտի մեջ։ Էլ ինչ ասեմ, էլ ում խոսք հասկացնեմ։ Գլուխ գովալով ապրում է, ներքուստ վախկոտ ու ստրուկ խղճուկ հոգիներ, անցնելով մութ ճամփաներ, հասկացողին արհամարելով ու ոտնատակ տալով, անհասկացողին քծնելով, գողաբանելով, շվակի առաջ խոնարվելով ու նրանից փրկություն աղերսելով։ Տեսեք, մեր իրական դեմքը, պատկեր իրականությունը Ղազարու Սաղարյանը ներկայացել է 1890 թվականին։ Եվ այդպես մենք այս գծերով հասանք այսօրվան։ Սիրելիներս, խնդիրը նրանում չէ, որ ասենք լավ ու վատի հարցը չի, հա, որ այ մենք վատն ենք, լավն ենք, ոչ։ Խնդիրը նրանում է, որ նման գծերը ձերք են վերվում դարերի ընթացքում կապված ազգի պատմության հետ։ Հիմնականում ամենագլխավոր պատճառը միշտ եղել է մեր պետականության կորուստը, որտեվ ինչպես էթնոհոգեբանության մեջ է շեշտվում, պետականության կորուստը տալիս է էթնոհոգեբանական ռեգրես, այսինքն հետընթաց, ինչպես պետականության ձեռքբերումը ու ուժեղացումը, զարգացումը հակառակը տալիս է
առաջընթաց։ Ողջունում եմ մեզ բոլոր միացողներին եթերին եւ ձեր հարցերին կպատասխանեմ։ Այստեղ բարև ձեզ բժի, շնորհակալություն կարևոր աշխատանքի թեմաների համար, որ այսօր դուք բարձահայտում եք։ Այդ մասին, ինչպես ասեցի, շատերն են ասել եւ մենք ես հիմա մեր եթերում չեմ ուղակի խոսի, բայց կշոշափենք այն հարցերի մասին, որ այսօր ավելի ակտուալ է։ Տեսեք, ներքին թշնամու մեջ կար, չէ, դավաճանության թեման։ Մենք նաև դպրոցում էինք անցնում, հա, Սամվելը, սուրը դավաճան, խորը ուրացող մորը, սա կարևոր թեմա է, որովհետև նույնիսկ եւ էթնոհոգեբանությամբ զբաղվող մասնագետները շատ խորացել են սրա մեջ, բայց ցավոք այսպես massայական տարածում չի զգացել եւ չգիտեմ մեր գրողները, փիլիսոփաները, ինչ ասեմ, ուսուցիչները չի դրվել այդ խնդիրը մեր մեջ, որպեսզի մենք ազատվենք։ Ահա էթնոհոգեբանական իր գրքում էթնիկական հոգեբանություն Ալբերտ Նաչաջյանը շատ լավ տարբերակում է հայի եւ թուրքի դավաճանական կերպարները։ Դավաճանությունը, տեսեք, բոլոր ազգերին էլ բնորոշ է այդ վիճակը։ Նա այսպես է ներկայացնում, ասում է, հայի դավաճանը թուրքի դավաճանից տարբերում է նրանով, որ հայը կարող է հայրենիքը դավաճանել, թուրքը դավաճանում է իր ղեկավարին պաշտոնի մեջ ավելի առաջ անցնելու նպատակով։ Եվ շատ հետաքրքիր հետազոտություններ են այստեղ անում, որ ասենք ես խոսել եմ այդ մասին, որպեսզի մենք գտնենք, ուսումնասիրենք պատճառները եւ փորձենք դուրս գալ։ Ինչպես ես մի շեշտում եմ, մենք հարցերի բացահայտումը եւ ուղղորդումը միշտ Նարեկյան լույսի ներքո ենք տեսնում եւ դրանից չենք շեղվում։ Այսօր էլ մենք նման հարցերի լուծումը եւ ազատագրվելը մեր մտքերից, հոգիներից կարող ենք, այո, կատարել Նարեկի միջոցով։ Ամենայն դեպս ես իմ տարիների փորձի ընթացքում եւ դա նկատել եմ, ինչու, որտեւ Նարեկը ունի այն հզոր առանձնատկությունը խորքային հոգեբանության վրա, որտեղ խորքային հոգեբանության հարցերը, որոնք ասենք մեր մոտ դա նստած են, շատ քիչ մեթոդներ կան, որոնք արդյունավետ են, որպեսի մենք դա տեսնենք, պիտի կարողանանք լավ ուսումնասիրել։ Բարև ձեզ բժիշկ, շնորհակալություն կարևոր աշխատանքի համար, մի հարց կներեք, եթե թեմայից դուրս է, ինչպես եք վերաբերվում ալկոհոլ օգտագործելու փաստին, ինչպես կարելի հավասարակշռել այդ երևույթը։ Նո, քանի որ հարցը թեմայից դուրս է, բայց ինչ որտեղ թեմային իհարկե առնչվում է, որովհետև ալկոհոլ օգտագործելը նույնպես գալիս է, երբ որ հիմնականում դա երևացողն է, գալիս է չերևացող հոգեախտաբանական խնդիրներից։ Այսինքն, գիտեք, որ ալկոհոլի փոքր դոզան կարող է հանգստացնել, հա, ներվային համակարգը, բայց չափից արդեն դուրս դոզայով հակառակը տալիս է ավելի այսպես գրգռված վիճակ եւ ավելի քրոնիկական օգտագործում արդեն մնացած օրգան համակարգերի վրա է ազդում։ Հավա լուծելու համար խնդիր առաջին հերթին պիտի ուշադրություն դարձնել հոգեվիճակին, որովհետեւ շատ անգամ ալկոհոլ, տեսեք, ովքեր են օգտագործում, օգտագործում են հոգեբանական նևրոտիկ խնդիր ունեցող ազդավորություններ, օգտագործում են այն մարդիկ, որոնք ունեն չարտահայտվելու այդպիսի կոմպլեքս, հա, ավելի գիտական տերմինը ալեքսիթիմիա, որտեղ ալկոհոլի տակ նրանց լեզուն բացվում է եւ սկսում են խոսել, իրենց թաքնված, ասենք, հույզերը, մտքերը վերհանել։ Եվ նման վիճակները կարելի է հոգեբանական աշխատանքի շնորհիվ, նայած ով ինչ
ինչ մեթոդ կընտրի, ազատագրել գրվել եւ խաղաղվել, որտեվ տեսեք, երբ որ մարդը հոգեպես խաղաղ եւ հանգիստ է, ալկոհոլը որևէ նեգատիվ բացական չափավոր օգտագործումը չի թողնում, բայց հիմնականում նա թողնում է, երբ որ մարդիկ ունենում են, ասենք, խոր խնդիրներ, ասենք ագրեսիվ երևույթներ, ասենք կամ դեպրեսիա, ժամանակ ալկոհոլից ավելի փաստորեն առաջանում են ավելի սրացումներ։ Սա թեմայից դուրս հարցեր, քանի որ պատասխանենք եւ անցնենք փաստորեն առաջ։ Հիմա տեսեք, մենք խոսեցինք այս երևույթների մասին, ես կուզենայի նմանատիպ իրավիճակը, որ ասենք կա Նարեկի խաղուտքից կարդալ, ինչպես նա վերահանում մեր հոգում տեղ գտած այդ բարդությունները, նեգատիվ երևույթները, եւ հավատացողի համար նա կարողանում է ազատագրվել, ինչպես արդեն ասեցի, սրանք խորքային հոգեբանության հետ կապված հարցեր են մեր հայերիս, որ վերաբերվում են, եւ այդ հարցերի արմատական հիմնական լուծումը շատ կապված է հավատի հետ, որտեվ հավատն է մեզ տալիս ավելի միասնություն եւ ընդհանրություն, որտեվ հավատացող մարդը դա եսակենտրոն չի, նա հանդուրժող է, նա ընդունում է դիմացինին, եւ այդ խնդիրը այսօր մենք շատ ունենք, որտեվ մեր հոգեբանության մեջ մենքի, որը շատ կարևոր պայման է պետականության կայացման մտածողության համար, մենք դարել ենք եսակենտրոն, այսինքն մենք սովորել ենք հարմարվել, հա, այսպես յոլա գնալ, ուրի պարս արտահայտությունը եղունգ ունես գլուխդ քորի, մեր հոգեբանության մեջ պետականության զգացողություն չունենք, եւ ինչ որտեղ այսպես իրականությանից կտրված մենք հայրենիքը սիրում ենք իրականությունից կտրված մեր մտքերի, երևակայության եւ պատկերացումների մեջ, այն դեպքում, որ ասենք, եւ ավելի շատ սիմվոլների ձևով, եւ շատ կարեւոր է, որ մենք իրար չենք սիրում, այդ մասին մենք հաճախ խոսել ենք, մենք այո, ուղղակի չենք սիրում, եւ շատ խնդիրներ առաջանում է դրանից, նմանատիպ հարցի պատասխանը ես այս Ալբերտ Նալչաջյանի աշխատության մեջ հանդիպեցի, շատ հետաքրքիր էր դա, նա այսպեսի մի, ասենք, վերնագիր, արդյոք հայերը սիրում են միմյանց, գուցե առաջին ընթերցման ժամանակ այս հարցը ընթերցողին զարմանք պատճառի, բայց այդպիսի խնդիր գոյություն ունի ժամանակակից հայկական էթնոսում, համենայն դեպս Հայաստանի Հանրապետության տարածքում ներէթնիկական ագրեսիվությունը շատ ուժեղ եւ թափանցում է ամենուր մարդկային հարաբերության բոլոր ոլորտները։ Պատճառները շատ են՝ մրցակցություն, ճնշվածություն, մշտական զրկանք, տեղի նարությունների պակաս, համազգային արժեքների գաղափարների թուլացում եւ օտարամուտ գաղափարների նեթափանցում, խարիզմատիկ լիդերների պակաս եւ այլն։ Եվ այստեղ նա հետագայում նույնպես բերում է, այո, կապելով մեր պատմության հետ, այդ ցեղասպանության հետևանքների, որ շատ անգամ, որ այո, մենք այդ ագրեսիվությունը տեսնում ենք արտաքինից, ինչ որ մեկի մոտ տպավորություն է, որ այսա, տեսեք, ինչ ուժեղ մարդ է, բայց ցավոք սրտի պիտի իմանանք, որ դա ներքին վախից է գալիս, ենթագիտություններից, որ արտաքինից մարդը ագրեսիվ է, եւ այս հարցն էլ ես բավականին ինձ շատ հուզում էր խոսել եմ, որ տեսեք, մենք հենց ագրեսիվության պատճառն է ու ասենք բարկությունը, որ բերում է մարդասպանությունների, եւ ցավոք ինչքան այդ քանակը այս տարիների ընթացքում աճում է, այսինքն
Ինչու եմ ես այսպես ավելի լայն մոտենում հարցերին, որովհետև փաստորեն ինչ է դուրս գալիս, ինչպես ես արդեն չէ նշեցի, որ ապրիլի 24-ին միշտ խոսում էի, այո, ցեղասպանությունը ունի ներքին եւ արտաքին այսպիսի տիրույթ, հա, արտաքին տիրույթը, երբ որ քաղաքագետները պիտի լուծեն իրավաբանները, բայց չէ՞ որ ներքին տիրույթը դա պատկանում է մեզ եւ մենք պիտի լուծենք, սիրելի ժողովուրդ, այդ հարցերը ով պիտի լուծի, մեր բարդությունները, մեր խնդիրները, մեր մտածելակերպը։ Եվ փաստորեն այն տպավորությունն է, որ այդ հուզական մակարդակի միայն այդ օրն է, հա, ինչպես ես նշեցի, ապրիլի 24-ից հետո մենք այդ ուղղությամբ չենք մտածել։ Եվ հենց պատճառներից մեկը, որ խոսվել է, հա, այդ մասին, մեր ստրկամտության մասին, որ ես էլի հաճախ խոսում եմ, ասում եմ, մենք պիտի ազատագրվենք այդ շատ արտահայտված կոնֆորմիզմի ստրկամտությունից, որտեղ այդ վիճակի մեջ մենք չենք կարող պայքարել։ Միաբանությունը մեզ բնորոշ չէ ցավոք, բայց արդյոք հնարավոր է փոխել մեր ազգի մտածելակերպը։ Հետաքրքիր էր հարցը։ Ինչպես երևի դուք նկատում եք, այս տարիների ընթացքում ես աշխատում եմ դա անել, որովհետև եւ շատ փոքրիկ իր արդյունքը տալիս է, այսինքն ես ուրախանում եմ, այս վերջերս մի նամակ եկավ ինձ, որ հետևորդներից մեկը գրել էր, որ ձեր հաղորդումների հիման վրա ես հասկացա, որ հավատ չունեմ եւ ինձ անհրաժեշտ է, այո, հավատի դարձի գալ, որտեւ ինչպես ասեցի, այո, հնարավոր է փոխել, եթե մենք նորից ավելի իրական արժեքների վրա մեր ինքնությանը գանք, առաջինը դա հավատն է բերում, որովհետեւ մեր լեզուն եւ հավատը, եթե մենք սկսում ենք շեղվել, հեռանալ, ելնելով մեր օտարամոլությունից, ստրկամտությունից, մենք դրանով թուլանում ենք։ Եվ այստեղ նաև երևի Իսահակյանի արդեն խոսքերը, հա, բերեմ մեր մեծերից, որտեղ ասի, մեծերից եմ այսօր ավելի շատ խոսելու։ Հայաստանում երկու սերունդ է աճում, կողք կողքի, մեկը ազգամերժ, կոսմոպոլիտ, լևանդին, իդեալ ձուլվող, ազգուրած, մայրենի լեզուն արհամարող, կարիերիստ, մյուսը թանձր, թունդ հայրենասեր, հայրական օջախներին կարճած եւ գրափարյան։ Մի օր այս սերունդները եւ իրար հետ պիտի վիճեն։ Տեսեք, մեծ վարպետը սա երևի խորհրդային ժամանակներում է գրել այդ ներքին խորաթափանցությունը, մտքի ինչպես զգացել է, եւ այսօր մենք վառ այդ բոլորը տեսնում ենք, հա, իշխանության եկած սերունդը, որը իշխանության եկած այս մասը, անիդեալ, ազգամերժ, եւ մենք ոչ թե պիտի այսպես մեղադրենք, հա, իրենց, այլ ոչ, եթե մեղադրում ենք, մեղադրենք ինչպես այ մյուս մասը, որ ուրեմն հայրենասեր է, օջախներին կարճած, ուրեմն դա թուլացա, որ եւ դա թույլ տվեցինք մենք։ Համնայն դեպս այսօր մեր ազգային ինքնագիտակցության ի՞նչն է լավը, ի՞նչ աճ եմ նկատում, ինչու, որտեվ մեր հոգեբանության մեջ այսպիսի բան կա, մինչև դանակը ոսկորին չհասնի։ Այսա ի՞նչ է նշանակում, հետաքրքիր է, չէ, այսպես բժշկական տերմին է, որովհետև մենք այնքան հոգնել ենք, անտարբեր ենք դարձել, որ այդ երևույթները ցավը չեն կզգում, պիտի շատ խորը, հա, հասնի, որովհետև ոսկրը, վերնոսկրը շատ ցավոտ է, այսինքն եթե մաշկի ցավը չեն կզգում, մկանի ցավը չեն կզգում, պիտի հասնի ոսկորը, այսինքն այն ցավերին սովորենք, հա, ապրել ցավերով։
Եվ ասենք միայն հասկանում ենք այդպես։ Հիմա կարևորը հասկանալն է, որ պիտի այդ գիտակցությունը բացվի, որ մենք հասկանանք, որովհետև այսօր շատ դժվարին ժամանակներում ենք ապրում, եւ որ չէ խոսքը գնում է բարեկամության մասին եւ այլն, ես որպես մասնագետ ասեմ, որ դա մեծ լարվածություն կարող է տալ մարդու հոգեկան առողջությանը եւ ֆիզիկականը, որտեւ ներքին պայքար է մարդու մոտ առաջանալու, հա, իրարամերժ այդ զգացումները եւ այսօր այդ վիճակը չի եւ որ մենք խոսենք այդ մասին։ Ես հարցին որպես ինչպես տեսնում եք, մտածում եմ, մոտենում եմ որպես, հա, հոգեթերապևտ, բժիշկ, մտածելով հոգեկան առողջության մասին։ Այդ մենք այսօր այդ դրա ժամանակը չի խոսելու, միգուցե հետագայում, որտեվ ինչ է ստացվում, մենք տարիներ շարունակ անիմաստ պայքարել ենք եւ այսօր մենք այդ գիտակցությամբ մեջ ենք եւ ժխտում ենք այդ պայքարը, սա ներքին այսպես խրով կարող է առաջացնել եւ մարդը չի կարող հանգստանալ։ Եվ վերջին հաշվով, եթե ցեղասպանության ընդունման համար այդքան եղել է պայքար, բայց այսօր դա այդ հարցը այսպես արհեստականորեն փակվում է, մենք չենք կարող այդ բոլորը վերապրել։ Բարև հարգելի բժիշկ, եթե բոլոր բժիշկները եւ կառավարության մարդիկ հոգեվոր լինեն ուժեղ, Հայաստան կլիներ։ Եթե, բայց դրա համար պիտի մենք աշխատենք ամեն դեպս ամեն մեկը իր դաշտում։ Եթե ամեն մեկը կարող է մի բան անել, տեսեք, անպայման չի, դու լինես բժիշկ, ուսուցիչ, չգիտեմ, այլ մասնագետ, եթե դու արդեն իսկ հավատում ես եւ լավատես ես, դու օգնում ես, որտեւ դու քեզ պիտի մի մասնիկը զգաս քո երկրի, այսպես անջատ, առանձնացած չափրես։ Եվ դրա համար ես չեմ խոսում եթերներով, ես ինչպես տեսնում ենք կոնկրետ ճանապարհն եմ ցույց տալիս, որ այս նկարագրված մեր բարդութային հարցերից լուծում կա։ Ուղղակի անհրաժեշտ է պետական մոտեցում, որ դրվի այդ խնդրով, որպեսի մենք ազատագրվենք։ Տեսեք, հաղորդում Նարեկը ինչ է, հա, նկարագրում մեր այդ ընդհանրապես վիճակները։ Երախտիկները մոռացող, սխալական իմաստուն, ամեն բան գիտцоղ հանցավոր, շատ սխալվող խելացի։ Ուղղակի սովորական մարդու մտքին չէ դժվար է սա գահասնի, սխալական իմաստուն, շատ սխալվող խելացի։ Որտև շատ անգամ մենք այսպես տարվում ենք չոր մեկով, որ շատ խելացի, խելացի, բայց այդ խելացին շատ սխալվում է եւ վերջին հաշվով մենք կանգնում ենք ինչ որ փաստերի առաջ։ Եվ ի՞նչն է խնդիրը, որ այ Նարեկը ինքը տեսեք հանդիսանում է մեր հայելին եւ բոլոր այն թերությունները, բարձույթները, որ կա, մինչեւ մենք այդ հայելու մեջ չզգանք, չտեսնենք, եւ ամենակարևորը, հա, ինչպես Թումանյան հիշեցնում էր, մեղա չգանք, սիրելիներս, մենք չենք ազատվի։ Եվ դրա համար այսպես շարունակում ենք։ Իսկ ինչպես լավատես լինել, բժիշկ ջան։ Լավատես լինելու համար, եթե ինչպես ես նշեցի, մեր նամակագիրները գրում են, հետևեք մեր հաղորդումներին, ծանոթանաք այն նամակներին, որոնք գրում են ձեր նման մարդիկ, թե ինչ փոփոխություններ տեղ ունեցավ իրենց կյանքում եւ նրանք շփվեցին Նարեկի հետ։ Լավատես լինելու համար պիտի հոգին լինի լուսավոր,
ջինջ պաս, հա, ողջախով, խելամիտ, իսկ դա միայն հավատի ճանապարհով է հնարավոր հասնել։ Հնարավոր է մարդը նույնպես իր վրա աշխատելով ինչ-որ մակարդակի հասնել, բայց այն ինչը կապված է հոգու հետ, այդ բոլորը միայն կարող են լուծել եւ կարող է լուծվել հավատի մասնավորապես նարեկի միջոցով, որտեվ հիմա ասենք շատերը, որ երևի առաջի անգամ են հա դիտում մեր եթերը, կողքից կասեն, չէ, ինչ-որ մենք շատ ենք խոսում այդ մասին, բայց սիրելիներս, ես խոսում եմ ձեր գրած նամակների հիման վրա, ես խոսում եմ իմ տարիների կատարած աշխատանքի հիման վրա, ցույց տալով, որ այդ բոլորը իրական եւ ռեալ է, բայց մնում է մի բան, լինի ցանկություն, որտեւ եթե մարդը ցանկություն չունի, ոչինչ հնարավոր չի։ Նույն աղոթքից ես նույնպես կարդամ շատ հետաքրքիր նախադասություններ, որտեղ նկարագրում է մեր պատկերը։ Զուր ջանք, անօգուտ վաստակ, անմիտ հետևում, անշարժ ավանք, անհաստատ աշխատանք, սխալ իմաստ, ոչնչության շրջան, բամբասելի արդյունք, անհարմար դեպք, պարապսելմ, ավազի վրա հինված փլված շենք, ավերվելու ենթակա ստացված, իր անձի դեմ կռիվ, իր հոգի դեմ դատ, այս իր անձի դեմ կռիվ, իր հոգի դատ, երևի մասնավորապես մեզ հայերի շատ է, հա, վերաբերվում։ Պարապ աշխատություն է թափված քրտինք, վնասակար փափակ, կորստյան հնարք, սխալ ճամփա, կործանող կրթություն, մոլորեցնող խափող վարժություն, միշտ սխալական տեսություն, անամոթ պճրանք, պորնիկի ձև կետպարանք, ախտ բորբոքող նյութ, դժնդակ տեսխով գյուղ տեղրատեսիր, գերություն եւ այլն։ Եվ կարևորը այդ մասը ինչպես է ավարտվում։ Խոսքերու այս ամեն մասերը խոստովանության կոնովով ամենում սրտի մեջ կանուխ են սերմանեց ժողովողը, որ դարձի եկողներին զղջումի կանոնը դրավ, որպեսի որևէ մարդ չպարծի ու բամբասանքի նետերով զինվելով անձը ընկերը չխոցոտե, որտեվ կրապաշտ է աստվածապաշտության քողով ծածկվածը, որ միակ արտաքին երևույթ ունի եւ ստեղծողի անախորժ եղածները կկատարե։ Այո, այսօր երևի տեսեք ժամանակն է, որ մենք այդ աստվածապաշտության քողը խափված, որ շատ անգամ ունենք, տեսնում ենք, ազատվենք, որտեվ սա խանգարում է, երբ որ ասենք մարդ այդ քողի տակ է ապրում, բայց իրական իր հոգի մեջ չունի այն արժեքները, որով ինչպես չէ Նարեկն է ասում, բամբասանքի նետերով զիվելով անձը չխոցոտ է, որտեվ քրիստոնեության գիտակցության մեջ շատ կարևոր է, որ մենք մոռանում ու չենք տեսնում, ինչպես ենք վերաբերվում մեր յուրայինի հետ, մեր դիմացինի հետ, որտեվ եթե մենք դա չենք կարողանում, ուրեմն մենք կրապաշտության մեջ ենք։ Բժիշկ ջան, ինչպես ամեն ինչ ծանր չտանել, չտանջվել, օրինակ տանջվում եմ կենդանիների համար անդուն, կենդանասեր եմ։ Դե տեսնում եք, հարցերին ես պատասխանում եմ, բայց հիմնականում մեր նամակները ավելի այսպես, չէ, անհատական են եւ ես դա հասկանում եմ, բացատրեցի, ինչու մենք չենք ուզում մեր, տեսեք, դա էլ է հոգեբանական պաշտպանություն, որ մենք չենք ուզում, հա, մեր տեսնել, հարմարվել ենք արդեն։ Ինչևից է, երբ Աստված ստեղծեց ամեն ինչ կենդանիներին եւ ստեղծեց մարդուն շատ սիրելի, պիտի նայենք, որ ամենակարևորը, ճիշտ է, կենդանիներին սիրում ենք, ես էլ եմ սիրում, հա, ունեմ շնիկներ, բայց կարևորը ձեր վիճակն է եւ մարդկանց հանդեպ վերաբերմունքը։ Կենդանիների հանդեպ վերաբերմունքն էլ հենց գալիս է մարդկանց հոգեվիճակներից, այսինքն երբ որ մարդու հոգու մեջ չկա սեր, խաղաղություն, հանդուրժողականություն, երբ որ մարդ իրենից բացի իր շուրջը ոչինչ չի տեսնում,
պիտի կարեկցել այդ մարդուն, դա շատ խնդիրներ այդտեղից է գալիս։ Եվ ուղղակի բնության օրենքները, որոնք ստեղծված են եւ գնում են, մենք չենք կարող շատ բան փոխել։ Դուք կարող եք ուղղակի փոխել ձեր վիճակը եւ մտածում այդ երևույթին, բայց ամբողջական խնդիրները դուք լուծել եւ որևէ մեկը լուծել չի կարող։ Դրա համար բոլոր հարցերից կարևորագույնը եւ առաջնայինը, որ մենք կարողանանք մեր հոգեվիճակը լուծել, որտեւ այսօր սա ավելի կարևոր է եւ մեզ համար, եւ մեր յուրային դիմացինի համար։ Դրա համար կենթանների խնդիրն էլ շատ կարևոր է, իհարկե, ես դեմ չեմ, բայց բոլոր խնդիրները, ինչպես տեսնում եք, մեր վերաբերմունքը, ինչպես ասի, կենթանային գալիս է հենց մարդկանցից։ Եթե մենք մարդու հոգու մեջ լիներ սերը, խաղաղությունը եւ հանդուրժողությունը, վերաբերմունքն էր կփոխվեր։ Ահա։ Խաղաղուտքը, սիրելիներ, երբ որ դուք սկսեք կարդալ, արդեն այն նպատակով, որ այստեղ ավելի ամբողջական մեր ներքին խորքային պատկերը նկարագրված է, եւ դու կարող ես ազատվել, ազատագրվել շատ ձեզ չգիտակցվող ճնշող հարցերից, որոնք ազդում են ձեր հոգեվիճակի վրա։ Ինչպես ազատվել կպչուն մտքերից, բժիշկ։ Կպչուն մտքերի մասին մենք հաղորդումներ ունեցել ենք։ Եթե դուք հետևեք մեր հաղորդումներին, այնտեղ նկարագրում է, որովհետև բնականաբար, ինչպես արդեն ասացի, երևի ասենք կան նոր մարդիկ, որ մեզ միացել են, մենք բոլոր խնդիրները եւ հարցերը մոտենում ենք, փորձում ենք լուծել հավատի տեսանկյունից, հա, նարեկյան լույսի ներքո, որ այդ բոլորը լուծելի է, կարգավորելի է, որովհետև խոսքի, նարեկյան խոսքի ուժի զորությունն ու զորությունը դուք բազմիցս տեսել եք ձեր վրա, որի մասին մեզ գրում եք, դուք տեսնում եք այն բոլոր YouTube-յան հաղորդումներում եւ ֆիլմերում նարեկաբուժության հետ կապված, որ ամեն ինչ ձեզ հնարավոր է լուծել։ Բնականաբար այն հարցերը, որի մասին ես խոսում էի, նույնպես ես հուզում է, դուք մտածում եք, բայց երևի գալիս եք նրան, որ հնարավոր չի այդ փոփոխ, եթե ամեն մեկ փոփոխություն լինի այդ դաշտում, հնարավոր է, եթե մենք ամեն մեկս սկսենք քննել, տեսնել, լուսավորել մեր միտն ու հոգին, եւ առաջինը սկսել մեզնից, այլ ոչ թե ասենք սпасել դիմացինից այդ փոփոխությունը։ Այստեղ էլի գնում է, հավատացեք, մարդն ավելի վատն ու գազան կարող է լինել, քան կենթանին։ Նարեկի ի բաղուտքը, երբ որ նա փորձում է նկարագրել այդ իր շեղված հոգեվիճակը, հա, այսպիսի արտահայտություն է. «Ավանակ եմ խեռ վայրենյան կիրթ, բանական եմ անասունի գազանի բնավորությամբ»։ Այսինքն, երբ որ մարդը իր աստվածային պատկերը խեղաթուրում է եւ շեղվում է, աստվածային բանը արդեն չի իշխում, եւ նրա մոտ խոսում են, ասենք, ցանկությունն ու ցասումը, բնականաբար նա կարող է նմանվել, բայց մենք պիտի կարեկցանքով նայենք, որովհետեւ նույն մարդը, որը հասել է այդ պատկերին, եթե նա զղջում եւ խոստովանում է, կարող է ազատագրվել եւ նորից գալ այդ պատկերին, իր բնականոն պատկերին, որի համար նա կանչված է։ Այնինչ դուք տեսնում եք այո կենթանականն ու գազանականը, դուք տեսնում եք շեղված վիճակ։ Իս բոլոր շեղումները գալիս են, երբ որ մարդ
շեղվում է, թեքվում է ճշմարիտ ուղափար հավատից, որովհետև բազմիցս դուք տեսել եւ լսել եք եւ ցուցադրել եմ ինչ դեր ունի հավատը, դա հավատը մեր կյանքի կենսագործության համար դա ցիսական մակարդակ չի, դա մեր անհրաժեշտ հոգու սնունդն է, որ մենք ունենում ենք, եւ որքանով մեր կենթանությունը, հա, մենք հավատով կարող ենք, որտեղ ինչպես ունենք ցավի հոտի համիզգացողություններ, հա, մենք ունենք կենթանության զգացողություն, որը մենակ հավատի հետ է կապված, եւ այդ կենթանության զգացողության թուլացումն է, կորուստն է, որ հենց բերում է մարդու մեջ, առաջացնում է շատ խնդիրներ։ Բրիս ջան, գրում եմ ձեզ Բրյուսելից, շատ ուրախ եմ ձեզ ճանաչելու համար, ինչ ձեզ հանդիպել եմ, ամեն օր, ամեն երեկո, մինչև աղոթները չլսեմ, չեմ քնում, լսում եմ նաև իմ բալիկը և ամուսինս, ով Մոլդավիայից էր։ Իհարկե, այս տիկնոջ հետ մենք հանդիպեցինք, երբ որ հայ համայնքի հետ էինք հանդիպում, և նա խոսում էր այն մասին, որ կար այսպեսի ներքին լարում կար, անհանդուր ժողական վիճակ էր, և ուրախ եմ, որ մեր հանդիպումը իր արդյունքը տվել է, նա ուղղակի հիշեցեց, այո, որտեղ շատ մարդու հետ հանդիպեցինք, որտեղ տեսեք, նախ ես այսպես շատ կարճ կոնսուլտացիա արեցի, որտեղ երբ որ լինում են ամուսնություններ, հա, տարբեր ազգերի մեջ, դա պիտի նախորոք դու պատրաստ լինես, որտեղ արդեն դա միջանձնային կոնֆլիկտի նախատրամադրվածություն կա, այդ միջազգային կոնֆլիկտի տա նախատրամարությունը, եթե թողնենք այլ ազգերինը, նաև մեր ազգի մեջ կա, երբ որ մարդ մի ընտանիքի մշակույթից չէ, թողնում է, ամուսնանում է նույն ազգից այլ մշակույթի հետ, և այդտեղ էլ է լինում այդ վեճը, կռիվը, որը այդ մշակույթի հետ կապ ունի, իսկ ազգային այդ կոնֆլիկտները, նրանք այսպես հորիզոնական չեն, նրանք և ուղայաց տարբեր հարթություններով են լինում, և պիտի դա հաշվի առնել, պիտի հաշվի առնել, որտեղ եթե դուք ընտրում եք, մնականաբար դա ձեր իրավունքն է, բայց պիտի մտածեք նաև հաշվի առնելով շատ հարցեր խաղաղ կյանքի համար։ Բարև ձեզ Բրիս ջան, շատ շնորհակալություն, կատարում եք մեր գործ հայ ժողովրդի համար, խնդրում եմ հաճախակի ուղիղ եթեր դուրս գաք, դա կարևոր է, շատ կարևոր է նարեկաբուժությունը։ Շնորհակալ եմ նամակի համար, այո, դա մենք աշխատում ենք անել, շատ կարևոր է, որովհետև մանավանդ մեր ժամանակներում, երբ որ այսպեսի իրավիճակում մեր ազգային ինքնության ինքնադիմանկարի դեմ բավականին այսպես ոտնձգություններ է կատարվում, երևի ես հաղորդում եմ, եթե լսեր մեր նախկին առողջապահության նախարար, հա, նախկին ասեցինք, չէ, երևի մի քիչ թարմ բերիչի, հա, նարեկին ասելով հին բաներ, ինչևից է, երևի թող նրանք լսեն ու տեսնեն, որքանով դա այսօր ակտուալ և անհրաժեշտ է մեր ժողովրդի համար, որոնք այսպես սպասում են և ուզում են, այո, մենք շարունակում ենք, շարունակենք մեր աշխատանքը, որովհետև հատկապես այսօր ես իրականության մեջ մեզ կարող է միայն փրկել մեր ինքնությունը, մեր միասնությունը, որտեղ ցանկացած հարց միասնական է հեշտ լուծելի, այսպես անջատողական մոտեցումով մենք ոչինչ չենք կարող, և այսօր երևի ավելի մենք պիտի հասկանանք մեր լեզվի ազգային արժեքների անհրաժեշտությունը, որտեղ դա գենետիկ մտած է մեր մեջ, մենք պիտի սնենք այդ արմատները, որպեսի կարողանան գոյատևել։
տղայիս բանակ ճանապարհելու համար որաղոտքը կարդամ նրա համար անփորձանք լինելու ու հանգիստ։ Շատ ուզիչ հարց է, բնականաբար այսօր իսկ լարված պայմաններում մարդիկ իրենց երիտասարդներին, երեխաներին բանակ են ճանապարհում։ Առաջին հերթին կարևոր է, սիրելի ժողովուրդ, որպեսզի երևի կրկնվում եմ, բայց էլի պիտի ասեմ, որ դուք հասկանաք հավատի դերը և ձեր երեխաներին հենց փոքրուց կրթեք, դաստիարակեք հավատով։ Մենք հավատի դերի մասին հաղորդումներ ունենք, երբ որ արդեն երեխան ինքը հավատ ունի, հա, և նա արդեն Աստծո պաշտպանության տակ է։ Եվ բազմաթիվ պատմություններ կան, որոնք մարդիկ պատմում, տեսնում են ինչպես, ասենք, փորձակներին պրծան։ Դուք իր համար կարող եք աղոթել։ Իսկ Նարեկի աղոթները ավելի, որ նա ունի հաջողության, դա ՀԴՀԳ, այդ Հ գլուխները, մասնավորապես ուղղակի ՀԴ աղոթքը, որը ունի այդպես պաշտպանական նշանակություն, որտեվ գիտեք Նարեկյան ամեն մի աղոթք ինքը ինչպես կա տարբեր դեղորայքներ, տարբեր հա իրավիճակների համար այդպեսին է, բայց կարևորը որտեվ երբ որ Աստծո մենք պիտի հիշենք միշտ Աստծո սիրո և ողորմածության գթության մասին, և դրա համար չի պիտի նեղսրտվենք, հուսահատենք, որ միշտ էլ երբ որ դու արդեն ունես քո երկխոսություն, ուղղակի ցանկալի է, որ Նարեկով մենք երկխոսենք, որպեսզի երբ որ մենք դիմում ենք Աստծուն, ավելի ճշմարտության առաջ ճիշտ հարաբերվենք, հա, այդ Նարեկը մեզ ցույց է տալի, դա մեզ ուղղորդում է ինչպես, ճիշտը որն է, մեր մեղավոր էությունը հասկանալով միայն գթություն, ողորմություն խնդրենք, մնացած Աստված գիտի ինչ է ձեզ պետք և կտա, որտեվ դրանով եք դուք ավելի հասկանում ձեր մեղավոր էությունը, այլապես երբ որ մենք դիմում ենք և չենք զգում, չենք տեսնում մեր մեղավոր էությունը, ուղղակի ինչ-որ բաներ ենք խնդրում, ձեր աղոթները կլինեն անպտուղ և դուք ոչինչ չեք կարող զգալ ու հասկանալ։ Շնորհակալ եմ եթերի համար, ձեր հարցերի համար, որ ուղղորդեցիք, այսօր ես իմ նպատակն էր խոսել այդ հուզող հարցերից, որ ձեզ բոլորին էլ է հուզում, ինչու ես խոսեցի, որտեղ բոլորդ էլ ես իրականության մեջ մտածում տեսնում եք, բայց եթե արդեն լսեցիք, որ այդ բոլորի պատճառն ու արմատը որտեղից է գալիս, դուք արդեն ավելի հանգիստ կլնեք և խաղ կվերաբերվեք դիմացինին և ձեր մեջ էլ կտեսնեք, հա, որտեղից է գալիս և գիտեք, որ դրանից լուծում կա։ Շնորհակալություն, բարի գիշեր, բարին ձեզ, մինչև նոր հանդիպում։